Հարգելի ներկաներ, Փյունիկի համար Հայաստանի 16-ակի չեմպիոնը, ութակի գավաթակիրն Հովհաննիսյանն է։ Սուլեց մրցավարը, մեկնարկեց հանդիպումը։ Փյունիկի խաղացողներն են գնիկը փորձում է մոտենալ մրցակցի տուգանային հրապարակին։ Խամես Սանթոս, Տարախչյան, հասավ գնդակին Խամեսը, վտանգավոր է Լյովա Կարապետ, իհարկե Սերգեյ Մանուկյանը կարող է առջևի գծում միանալ Դոնալդ Կոդիային։ Խամես Սանթոս մտավ տուգանային հրապարակ, Սանթոսը և հանգարեց մրցակցին կանոնների խախտում այս դրվագում։ Ըստ մրցավարի չկար, բայց ալեր Խավի Մորենո մոտենում է տուգանային հրապարակին Արտակ Դաշյան, Օկանսի և պահպանվելու մասին, բայց այսպիսի հնարավորություններ իհարկե փորձում է ունենալ Շիրակը։ Ժամանակ առ ժամանակ մոտեցումներ տեսնում ենք, մտավ տուգանային հրապարակ, Դոնալդ Կոդյան հարվածում է և փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր է և գնդակ Լոյան փոխանցում Սերգեյ Մանուկյանին։ Մանուկյան, Միսակյան, հեռվից է հարվածում Միսակյանը և Հենրի Ավագյանը այստեղ էլ փրկեց։ Սպառնալ մրցակցի դարպասին, փոխանցում տուգանային հրապարակ, Ռաֆիկ Միսակյանը հեռացրեց, Տարախչյան, Օկանսի և բարձ, Չանոյան չանցավ այս փոխանցումը, խլեցին գնդակը Փյունիկի ֆուտբոլիստները, Խավի Մորենո, Մորենո, Գևորգ Տարախչյան, փակված է հարվածի ճանապարհը, կասեցրեց Մորենո, Խավի Մորենո տեղափոխվեց կենտրոն, Մորենոն հարվածում է։ Սերգեյ Մանուկյան փոխանցում տուգանային հրապարակի կենտրոն, վտանգավոր է, շարունակվում է գրոհը։ Կրկին Մանուկյան տուգանային հրապարակում է հարված և Վակուլենկո հեռվից է հարվածում, Վակուլենկոն և Լյովա։ Սուլում է մրցավարը, առաջին խաղակեսն ավարտված է, Շիրակ Փյունիկ 0-0, հանգստանանք 15 րոպե և կվերադառնանք։ Ավելի սուր և վտանգավոր էր գրոհում, քան մրցակիցը, բայց այդպես էլ հաջողության հասնել չկարողացավ։ Մկրտչյան, Մոմո Յանսանը մտավ տուգանային հրապարակ, բայց փոխանցումը ճիշտ չէր Յանսանեի, մինչև վերջ պայքարում է, խլում է գնդակը Ուլյով։ Փոխանցումը աջի եզր Մորենո, մոտենում է տուգանային հրապարակին, Մորենոն հարվածում է Խավի Մորենո։ Կարլեն Հովհաննիսյան, պահում է գնդակը Հովհաննիսյանը, փոխանցում Խավի Մորենոյին, ամբողջ կազմով առաջ էր գնացել, Շիրակը հիմա վտանգավոր է, Խավի Մորենո, Մորենո և շեղ է հարվածում Մալաքյան, Խամես տուգանային հրապարակում է, Խամեսը կար անդրադարձ և գնդակ։ Փոխանցում տուգանային հրապարակ, Ալեքսա Վիդիչ և գրկում է Մորենո։ Արտակ Դաշյան, փոխանցում տուգանային հրապարակ, հարված։ Մալաքյան, Թարլոյանն է նրա դիմաց, Էդգար Մալաքյան։ Փոխանցում տուգանային հրապարակ, հարված և գոլ։ Կարլեն Հովհաննիսյան, շատ լավ խաղաց, Վիլելա, կրկին Հովհաննիսյան, Մարիուս Նուբիսի և շեղ է արված։ Սուլում է մրցավարը, խաղն ավարտված է, Փյունիկը նվազագույն հաշվով հաղթեց Շիրակին, միավորների քանակը հասցրեց 41-ի և առաջին տեղում է Շիրակը 10 միավորով։